Արևածագի վարչական կենտրոնում հանրային քննարկում է համայնքի տարածքում շահագործվող Ֆերզիտի հանքավայրի ընդլայնման ծրագրի վերաբերյալ։ Հանրային քննարկում այս հարցով կազմակերպվում է արդեն երկրորդ անգամ։ Համայնքի ղեկավարից ու բնակիչներից բացի ներկա է նաև բնապահպանության նախարարության ՇՄԱԿ մասնագետը։ Փորձարկման ներկայացված նախատեսվող գործունեությունը ենթակա է շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձարկման, և քանի որ օրենքը նախատեսող գործունեությունները բաժանում է մի քանի կատեգորիաների, A, B և G կատեգորիաների, և համաձայն ըստ այդ իրանց ազդեցության աստիճանի, տվյալ գործունեությունը, որը համարվում է ոչ մետաղային հանքավայրի շահագործման ուրեմն հայտ, ինքը ենթակա է A կատեգորիայով գործընթացի։ Շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձագիտական կենտրոնի կողմից հանքավայրի վերաբերյալ կազմվել է տեխնիկական առաջադրանքի նախնական նախագիծ, իսկ այս հանդիպման նպատակը շահառու համայնքի բնակիչներից առաջարկներ լսելն է, գործունեության ընդլայնման ծրագիրը նրանց ներկայացնելը։ Agender Ferzit ընկերությունը հանքավայրը շահագործում է 1954 թվականից ներկայում մակաբացված 3 հանքային դաշտերը ընդլայնելու, տեխնիկապես վերազինելու նպատակ ունի ընկերությունը։ Կազմակերպությունը ունի համապատասխան տրանսպորտային միջոցներ, սարքավորումներ և հանքից քարի արտահանման և քարի մշակման, և այս հնարավոր փորձը իր հնարավորությունը տվել ու նաև հնարավորություն առաջացել, որպեսզի ներկայացված պայմանագիրը, որը ունենք, որը գործում է մինչև 20 թվականի ապրիլի 13-ը, պայմանագրի ժամկետի երկարացման և տարածքի ընդնայման համար։ Դիմել ենք համապատասխան մարմիններին, ստացել ենք թույլատվությունը, հենց այս ծրագրած ենք ասել առաջին հանրային լսումը, նախնական համաձայնությունը համայնքի բնակիչների ստանալու համար, դրական եզրակացություն ենք ստացել։ Քարի հանքավայրից արդյունահանման ծրագրի ընդլայնումը նաև նախատեսում է աշխատատեղերի ավելացում, այս հանգամանքը ոգևորել է գյուղացիներին։ Հանքի շահագործման հետ կապված ընկերության ներկայացուցչին հարցեր ուղղեց նաև համայնքի վարչական ղեկավարը։ Նրա մտահոգությունը վերաբերում էր հնարավոր պայթեցման աշխատանքներին ու մեծ բեռնատարների շահագործման պայմանավորված համայնքային ճանապարհներին առաջացող խնդիրներին։ Մերիկոլոյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։